Աստված օգնի բոլորիս, ժողովուրդ ջան։ Այսօրվա թեման այսպես եմ վերնագրել, որ ձեզ հետ պիտի կիսվեմ նոր կյանք, նոր սրտից, նոր սրտից, նոր կյանք։ Նախ ուզում եմ հիշեցնել Աստծո ստեղծագործությունը, Աստված ինչպես ստեղծեց մարդուն։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Աստված մարդուն ստեղծեց նախորոք որոշված, ասենք ասած, մի հատ ծրագրով, այսինքն Աստված նախորոք որոշել էր, որպեսզի ստեղծի այդպիսի մի արարած, մարդ արարածը, մարդուն, եւ այդ մարդը լինի իր պատկերով եւ իր նմանությամբ, առանձնահատուկ, առանձնացված մնացած բոլոր ստեղծագործություններից, որտեւ Աստված գիտենք շատ-շատ բաներ ստեղծեց, թե երևացող աշխարհ, թե չերևացող աշխարհ, թե ասենց ասած բանական աշխարհ, այսինքն որ կարող են խոսել, ասենց բաներ, ասենք մտքեր ունենալ եւ այլը, եւ ասենք այլ տեսակ, համենայն դեպս մարդը դարձավ հենց դրանով յուրահատուկ, ուշադրություն դարձրեք, իր պատկերով, Աստծո պատկերով, ոչ մեկի համար այդպիսի բան չի ասված, ոչ մի ստեղծագործության, ոչ մի արարածի համար, որ նրանք Աստծո պատկերով են, դա միայն մարդու համար ասվեց, եւ դա գրված է ծրնդոց գրքում, առաջի գլուխ 26-27-րդ խոսքերում, որ ասում է, եւ Աստված ասեց, մեր պատկերով եւ մեր նմանությամբ պես մարդ շինենք, որ իշխեն ծովի ձկների եւ երկինքի թռչունների եւ անասունների եւ բոլոր երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա, եւ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եւ էկս ստեղծեց նրանց։ Ուրեմն տեսնում ենք, մարդը իրոք յուրահատուկ եղավ, եւ հետաքրքիր է, որ այդ ստեղծագործելու ձևն էլ առանձնացվեց մնացած բոլոր ստեղծագործությունների, ստեղծելու ձևաներից, ասենք, ինչպես ստեղծվեցին մնացածները, ինչից է, ինչպես է դա երևում, հենց տեսնում ենք, երբ որ որևէ մի բան պիտի ստեղծեր Աստված, նա ասում էր, չէ, եւ լինում էր, ասում էր այս բանը լինի եւ լինում էր, այսինքն ամեն բան, ինչ որ ստեղծվեց, Աստծո խոսքով ստեղծեց, ինչ որ Աստված ասեց, եղավ էլ, ստեղծվեց, բայց հետաքրքիր է, որ մարդու համար միաժամանակ մի քանի բան իրականացվեց, Աստված ասեց, դրանից բացի ավելին բան արեց Աստված, որպեսզի մարդ ստեղծի։ Սուրբ գրքում հենց նույն ծննդոցի երկրորդ գլխում ներկայացնում ենք, որ Աստված նախ հողու փոշուց մարդուն ստեղծեց, բայց դա մի անկենթան արձան էր, կարելի է ասենք ասել, այսինքն մեջը կենթանություն, շունչ, կյանք չկար, հողը փոշուց արձան ոնց որ ստեղծվեր, ամեն ինչ կար, բայց կյանք չկար, եւ որպեսի մարդը, մարդու մեջ կյանք մտնի, մարդը դառնա ապրող անձնավորություն, էակ, ասում Աստված այդպես է գրված, ուզեմ հիշեցնեմ ձեզ, ասում եւ Աստված հողու փոշուց շինեց մարդը, եւ նրա ռնգած մեջ կենթանության շունչը փչեց, եւ մարդը կենթանի հոգի եղավ։ Աստված իր շունչը, այսինքն Աստված իր կյանքը տեղափոխեց մարդու մեջ, այդ արձանի մեջ, ռնգած մեջ, այսինքն քթանցքներից փչեց, եւ Աստծո կյանքը մարդուն կյանք պարգևեց, Աստծո կյանքը մարդուն այդ արձանին կենթանացրեց, եւ մարդը մարդ դառավ, այսինքն կենթանի, ապրող էակ, այսինքն պարզ տեսնում ենք, որ Աստված ոչ միայն ասեց եւ ստեղծեց, ասենք, մարդուն, այլ նաեւ իրենից բան կար, որ մարդու մեջ դրեց, դա իր կյանքն էր, դա իր շունչն էր, իր շունչը, իր կյանքը դարավ մարդու համար շունչ եւ կյանք եւ հոգի, ասմա, եւ մարդը դարավ ինչ կենթանի հոգի, ապրող, բայց որ կյանքով, ինչպիսի կյանքով, Աստծո կյանքով, Աստված իր միջինը մարդու մեջ դրեց, այսինքն մարդը ոչ միայն Աստծո ստեղծված էակ է, այլ նաև մարդը աստվածային էակ է, չեմ ես ա մարդացնում եւ շատ չեմ ճոխացնում, ինչու, որտեղ նրա կյանքը աստվածային կյանք էր, Աստծո կյանքը նրա մեջ, նրա կյանքի աղբյուրը Աստված էր, Աստծո կյանքն էր, եւ կուզեմ, որ սրա վրա ուշադրություն դարձնեք, երբ որ Տերը ասում էր, եւ այդպես էլ արեց, ասում էր, մեր պատկերով, իրա պատկերով, Աստված ուզեց, որ իր պատկերով լինի մարդը, եւ իր նմանությամբ,
Ուսեմ, որ հասկանանք այդ պատկերը ինչն է։ Նմանության վրա չեմ կանգառնի, բայց հատկապես պատկերի հետ կապված պիտի ուշադրություն դարձնենք։ Ինչն է այդ պատկերը։ Որն է Աստծո պատկերը, որ պիտի մարդը ընդուներ հենց այդպիսի պատկեր։ Որ պիտի մարդը նույնականացվեր Աստծո հետ պատկերի տեսակետից։ Եվ ընդհանրապես, երբ որ Աստծուն ճանաչում ենք, մենք տեսնում ենք Աստված բնութագրվում է։ Բնութագրեր կան, որ Աստծո բարոյական, որպես բարոյական ազնավորություն բնութագրում են այդ բնութագրերը նրան, բնութագրեր էլ կան, որ Աստծո կարողություններն են ներկայացնում։ Օրինակի համար, երբ որ Աստծո բարոյական կողմը պիտի ներկայացնենք, այսինքն որպես բարոյական էակ Աստված ինչպիսին է, ընդհանրապես, եթե օրինակ մեկին բարոյական կողմից նկարագրում ես, նրա, ասենք ասած, այսպես կյանքը, նրա սիրտը, նրա էությունը, նրա խորհուրդները, նրա քայլերը, նրա մտածմունքներն ես ներկայացնում, այսինքն նա ինչ սրտի տեր է, ինչ խորհուրդների տեր է, ինչ մոտեցումների տեր է, բարի է թե չար է օրինակի համար, կռվարար է թե հաշտարար է, օրինակ որևէ մեկին չէ, որ ներկայացնում ենք բարոյական տեսակետից։ Եվ այլը, տարբեր հարցեր, որ բարոյական չափանիշներ են դրվում, դրա չափանիշնով էր ներկայացնում։ Եվ Աստված կարևոր երկու մեջ, ասենց ասած, կատարյալ չափանիշ ունի բարոյական նկարագրի մեջ, դա հետևյալն է. Աստված կատարյալ Սուրբ Աստված է, կատարյալ մաքուր, արդար, ամբից, անարատ է, և Աստված կատարյալ սիրող Աստված է, կատարյալ սիրով լցված է, նա այդ սրտի տերն է, նա այդ էյության տերն է, նա այդ բնութագիրը ունի, եթե գործերին նայենք, գրվածքներին նայենք, պահանջներին նայենք, կտանանք լրիվ իրա բնութագրից են բխում։ Ինչպիսին ինքը կա իր էությունով, իր սրտով, իր խորհուրդներով, այդպիսին է իրա օրենք պահանջները։ Եթե օրինակի համար իրա օրենքը նայենք, պատահական չի, որ Աստծո օրենքը կատարյալ սուրբ է, ճիշտ է, արդար պահանջներ են, որտեղ ինքը կատարյալ է սուրբ արդար Աստված է, իրա էությունը, իրա սիրտը այդպիսին է, ինքը չէր կարող օրինակ անիրավ կամ ջոկողություն դնող օրենքներ դներ, մեկին բարձրացներ, մեկին քցեր կամ մեկի շահի հաշվին մյուսին լավություն աներ, ինչպես սուրվա օրենքներն են շատ տեղերում։ Չէ, Աստված սուրբ է կատարյալ։ Եվ Աստված սիրում է մարդուն կատարելապես, ընդհանրապես Աստված սեր է, սիրով լցված է, ինքը այդ անձնավորությունն է, իր էությունը սիրո էություն է, և պատահական չի, որ մարդը այդքան չարություններ արեց, մենք բոլորս և մարդկությունը այդքան չարություններ, ապստամբություններ արեց, իր փոքր հալով սենց ասաց, ոնց որ ասում ենք, մի բան չենք այն առումով, որ նայենք, փոքր Աստծո առաջին, բայց ապստամբ հակառակվող, ինքնագլուխ, մերուզածով ապրող, Աստուն բարկացնող, Աստուն հայոյող, անգամ Աստուն անպատվող, բայց այսքանից հետո Աստված ամեն ինչ ջրեց, ասենց ասած, ոչինչ համարեց, ասենց ասած, մի կոմ դրեց, և ինչ արեց, իր որդուն ամենաթանկագինը, ամենամեծ արժեք ունեցողը, ինչ որ ինքը ուներ արժեքների միջից իր որդուն, տվեց մեզ այդպիսիններիս համար։ Եսի սիրո պատճառով է, եթե Աստված այդ աշճան կատարյալ սիրո մեզ չսիրեր, երբեք չէր զոհաբերի այդ թանգինը, չէր տա մանավանդ այդ քամից հետո, որ այդպիսի բաներ ենք մենք արել, այդպես ենք ապրել, մարդ հարարածա։ Ուրեմն Աստված այսպիսին է, այո, և Աստծո պատկեր ունենալը, որ մարդը պիտի Աստծո պատկերով ստեղծվեր և այդպես է ստեղծվեց, հենց դա է, որ մարդն էլ իր էյությունով նախ եւ առաջ, իր սրտով, իր խորհուրդներով, իր մտածմունքներով լինի Աստծո նման արդար, Աստծո նման սուրբ և Աստծո նման բարի։ Իսկ փառք է մարդու համար, որ մարդը պիտի լինի այսպիսին։ Մի կողմից էլ, երբ որ մարդկանց հետ խոսում ես, մարդկանց թվում է, թե սա մի անհասանելի փառք է։ Իրանց թվում է, թե ոնց կարանք մենք Աստծո չափ սուրբ լինենք, կամ Աստծո չափ բարի լինենք։ Հնարավոր չի, շատերը ասում են, բայց Աստված, սենց ասեմ, հիմքեր ա ստեղծում մեր մեջ, որ այդպես դա հնարավոր է, ես դրա մասին խոսեմ, բայց որ իրականության մեջ բարոյական նկարագիրը հենց այդ մաքուր, սուրբ, արդար, բարի կյանքով ապրելն է, նրա այդ էությունն ունենալն է, դրանից բխած կյանքն է, ես կուզեմ երկու համար բերեմ Սուրբ Գրքից, որ հենց ուղղակի այդպես ասում, որ չլինի թե, ասենք, ուղղակի իմ մեկնաբանությունը լինի պատկեր հասկացողության։ Կուզեմ Եփեսացի թղթից 4-րդ գլխից ներկայացնեմ։ Եփեսացի 4-րդ գլխի 24-7 խոսքում ասում է Պողոս Առաքյալը, ասես բան ասում.
Եվ նոր մարդին հագեք, որ Աստծո պատկերի պես ստեղծված է, ճշմարտության արդարությունով և սրբությունով։ Ուշացուն դարձեցիք։ Խրատը ես էր, նոր մարդը հագեք, որ Աստծո պատկերի պես ստեղծված է, և բացատրություն է տրվում, այդ նոր մարդը, որ Աստծո պատկերը ունի, այդպես է ստեղծված, այդ ո՞ր մարդն է, այդ Աստծո պատկերը ասելով ինչ ենք հասկանում, բացատրությունը պարզ տրվեց, ճշմարտության արդարությունով և սրբությունով, սա է Աստծո պատկերը մարդու մեջ, ճշմարտության արդարությունով և սրբությունով լինող մարդը, մարդ, որ ունի այդ էությունը, այդ ներքնաշխարը և այդ կյանքը, և շարնակության մեջ մի փոքր ավելի մարացնում է, ճիշտ կյանք, արդար կյանք, մաքուր կյանք, բարի կյանք ապրելը, ինչ հարցերում ինչպես, կարդամ ձեզ համար, որ ավելի պարզ լինի, նրա համար դեն գցեք ստությունը, խոսեք ճշմարտություն ամեն մարդ իր ընկերի հետ, այսինքն նորից տեսնենք, արդար ճշմարիտ կյանքի տեր եղեք, խոսքի տեր եղեք, բարկանակ մի մեղանչեք, թող արագակը ձեր բարկության վրա մար չմտնի, Եվ տեղի չտակ սատանային, նա որ գողանում է, թող չգողանա, մանավանդ աշխատելի ձեռքով, բարի գործերով, որ ունենա տալու պետք ունեցողին։ Ոչ մի գեշխոս դուրս չգա ձեր բերանից, բացի այն, որ բարի է շինության համար և հարկավոր որ շնորհտա լսողներին, և մի տրտմեցրեք Սուրբ Հոգուն, որով կընկվեցաք փրկության օրվա համար։ Ամեն դառնություն, բարկություն, սրտմտություն, աղաք, հայություն թող վեր առնվի ձեզանից, ամեն չարության հետ։ Եվ իրար հետ քաղցր եղեք, գթած, իրար ներելով, ինչպես Աստված էլ Քրիստոսով ձեզ ներեց։ Ահա մի փոքր ներկայացվեց այդ պատկերից։ Ներող եղեք, գթած եղեք, քաղցր եղեք, սիրող եղեք, ասած խաղաղություն անող եղեք, կռիվ անող մի եղեք, գողացող մի եղեք, չէ՞, այսինքն ինչ ասա ցույց տալիս։ Արդար ճիշտ բարի կյանքի տեր եղեք։ Աստծո պատկերով ապրող մարդը, Աստծո պատկեր ունեցող մարդը նշանակում է արդարությամբ ապրող և բարի կյանքով ապրող մարդ։ Բայց ամբողջ չափանիշը ես է, Աստված նպատակ է դրել, որ մենք այս հարցում կատարելապես իրան նմանվենք։ Եթե ինքը անթերի է այս հարցում, կատարյալ է, երբեք չի, ոնց որ ասած, այդ չափանիշի ընկնում կամ պակասում, մարդն էլ դառնա այդպիսին, ճիշտ է, մարդու համար սա հոգևոր մի հատ ճանապարհ է, որ ժամանակ պետք, ճանապարհ պիտի անցնի, որ այս կատարելության հասնի, բայց Աստված, եթե նպատակը դրելա պիտի իրականացնի, կիրականացնի։ Մեկ ուրիշտեղ Կողոսացիների թղթում 3-ից 15-ը, որ կարդում ենք, նորից խոսում է Աստծո պատկերով ստեղծված մարդու մասին, նորից տեսնում ենք նրա բարոյական բնութագիրն է ներկայացնում, որ արդար եղեք, սուրբ եղեք, մաքուր եղեք, ճիշտ ապրեք։ Ես ամփոփ ձևով ես ներկայացնում, եթե մանրացնենք դետալավորված կյանքի ամեն հարցերին, կարանք դրա մասին խոսենք, բայց սա է նշանակում։ Եվ ինչ կատարվեց մեղանչելուց հետո, տեսնում ենք մեղանչելուց հետո մարդը ամբողջությամբ փոխվեց և ամբողջությամբ կորցրեց Աստծո պատկերը, այսինքն նա կատարելապես դարավ, եթե օրինակ արդար էր, անարդար մեկը, իրավունք պահող էր, անիրավ մեկը, բարի էր, կատարյալ չար դարավ, կատարյալ, այդպես ասուր գիրքը ներկայացնում, ծննդոց 6-րդ գիրքը գլուխը, որ կարդում եք, օրինակ Նոյի ժամանակների մարդկանց համար, ասում է Աստված տեսա, որ մարդկանց սրտի բոլոր խորհուրդները իրանց ծնված օրվանից չար են, բարի խորհուրդ չկա, բարի մտքի տեր մարդ չկա, բայց եսի ոչ թե մենակ ծնվան Նոյի ժամանակի մարդկանց մասին է, հետագայում Պողոս առաքյալը Ռոմեացիների թղթում, որ ներկայացնում է մարդու բարոյական նկարագիրը, որպես բարոյական արարած անձնավորություն, մարդը ինչ սրտի տեր է, ինչ խորհուրդների տեր է, ինչ ճանապարհներ ունի, ինչ գործերի տերն է, կարդացեք Ռոմեացիների 3-րդ գլուխը, կտեսնեք, այնտեղ մի դրական բան չի նշված, արյուն թափելու շտապող ոտքեր ունի, չար լեզու ունի, օձի թույն կայրա լեզվի տակ ասում է, խաղաղություն ճանապարհը չի ճանաչում, այսինքն կռիվ անող, ապստամբ, հակառակվող, ես է իր խորհուրդը, իր ներքնաշխարը, իր սրտի էությունը, ես է, սրանից էլ բխում է սրտից, բխում է նաև կյանքը, այսինքն սա նշանակում է Աստծո պատկերը մեղանչելուց հետո բոլորովին մարդը կորցրեց։ Բայց հիմա սրանք ուզեմ առադառնամ, ուշադրություն դարձնենք հետևյալին, առակած թղթում մի համար կա, որ շատ կարևոր սենց ասած համարա, ես կուզեմ սրանից սկսեմ,
Առաքաշ 4:23-ում ասում է. Ամեն զգուշությունից առավել զգուշացիր քո սրտին, որ նրանից է կյանքի ելքը։ Ուշադրություն դարձրու քո սրտին, ասում է։ Եթե զգուշանալ կա, ուշադրություն դարձնել կա, ամենից առավել քո սրտին ուշադրություն դարձրու։ Շատ բաներից պետք է ուշադրի լինես, ուշադրություն դարձնես, որ հանկարծ, ասենք, մի բան չլինի, բայց ամենից առավել, նայեք, տեսեք ոնց է դրված։ Ամեն զգուշությունից առավել զգուշություն արա քո սրտին։ Այսինքն այստեղ շատ կարևոր էսի մի բանա, ոնց որ ասած զգուշացում է, եթե ուրիշ բաներում անոք գտնվես, սրանում հանկարծ անոք չգտնվես, անպայման քո սրտին ուշադրություն դարձրու։ Պատասխանը մեջն է, ինչու՞, որովհետև ինչ ասում, այնտեղից է կյանքի ելքը։ Այսինքն եթե մենք ապրում ենք, մեր ապրելը, մեր մարդկանց հետ վերաբերվելը, մեր ամեն շարժառիթները, քայլերը, ծրագրերը, խորհուրդները մեր սրտից են գալիս։ Մարդը ինձ սրտի տեր է, էդ էլ ապրում է։ Ինձ սրտի տեր է, էդ էլ արտահայտվում է իր կյանքում, ինչքան կուզի կեղծավորություն անի, ինչքան կուզի իրան զսպի, ինչքան կուզի ցույց տա ուրիշ այլ բան, մեկը բացահայտվում է, երևում է, որ այս մարդը էս սրտի տերն է։ Այսինքն ինձ սիրտ ունեցանք, էդ կյանքով էլ կապրենք։ Եթե ոչ միայն սուրբ գիրքն է ասում, սուրբ գիրքը կյանքի գիրք է, մենք մեր կյանքից էլ ենք տեսել, չէ՞։ Մարդիկ իրանց սրտի ձեռը կրակն են ընկել, ենք իրանք իրանց սրտի դեմը բողոք են ներկայացնում, ես ինձ սրտի տեր եմ, այ մարդ, չեմ կարողանում օրինակ մեկի լավով ուրախանամ, օրինակ, չեմ կարողանում մի բան տեսնեմ, զսպեմ ինձ, օրինակ կռիվ չանեմ, և այլ, և այլ, իրանք իրանց ձեռը կրակն են ընկել։ Իրականության մեջ տեղ էլ ասում, այնտեղից է կյանքի ելքը։ Եվ երբ որ Աստծո օրինակի համար սուրբ կյանքը տեսնում ենք մենք, որ նա իր բոլոր գործերի մեջ, խորհուրդների մեջ սուրբ է, արդար ու բարի է, դա գալիս է նայած, որ իր ներքնաշխարհը, իր էությունը այդ սրբության ու արդարության մեջ է, նա այդ սրտի տեր է, այսպես է։ Շատերը դա չեն էլ կարում հասկանալ, տեղեր կա, դրա համար ինչ որտեղ դնում են, ինչ-որ բաների մեջ մեղադրում են, օրինակ ասեմ ձեզ, երբ որ Տերը խոսում է քո, ասենք, քեզ չարի կանողին բարի քարա, կամ ասում է օրինակի համար, երբ որ քեզ, ասենք, վնաս են տալիս, չարիք են անում, դու մի դար, չէ, դարի նրան այդպես պատասխանի, մարդիկ մտածում են, թե բան է, էլ Աստված թուլություն է անում, կամ թուլության է մեզ մղում, բայց իրականության մեջ ես Աստծո բարի սրտից է, Աստծո համար, սենց ասեմ, ամեն մարդ իր համար շատ թանկ է և չի ուզում, թեկուզ քեզ չարիք անողին, չարիք դու դնես հատուցես։ Ոնց որ ընտանիքի անդամները, եթե հայրը զավակներ ունի, երբեք հայրը չի ասի այն զավակին, որին վնաս են տվ, մյուս զավակը օրինակ մի բան արե, մի չարություն կամ վնաս է տվել, ասի քարը վերցրու գլուխը ջարդի դրա, կասի է հայրը, որ իր զավակին մյուս զավակի նկատմամբ պետք չի ասի։ Համենայն դպս Տերը մեզ օրհնի, այո, այսպիսին է Աստված, նաև այսպիսին է նրա էությունը, նրա բնույթը։ Եվ երբ որ Աստված են, որ ասում է, իր կյանքը փչեց, չէ, շունչը փչեց մարդու մեջ, հենց այդ իր սրտի համեմատ սիրտ ստեղծեց մարդու մեջ, սիրտ դրեց մարդու մեջ, այսինքն ներքնաշխարհ, էություն, բնույթ տվեց մի հատ մարդուն, որ իր բնույթի նման բնույթ ունենա մարդը, այս սրա հիման վրա մարդը կարող է ապրել Աստծո նման, որտև Աստծո սրտի նման սիրտ ունի, Աստծո բնույթ ունի։ Նորից եմ ասում, աստվածային բան դրվեց մարդու մեջ։ Եվ ինչ ենք տեսնում, սուրբ գիրքը իրականության մեջ, այո, ներկայացում է ոչ միայն այս համարում, ուրիշ տեղերում էլ, օրինակ անգամ խոսալը մարդու կամ ցանկացած ազնվորություն, էլ իր սրտի խորհուրդների, սրտի էությունից է իր խոսքը կազմավորվում։ Տեր ասես, չէ, ասեց բերանը սրտի ինչից է խոսում, լիությունից, ավելցուկից, այսինքն ինչով մարդու սիրտը լցված է, ինքը ինչ սրտի տեր է, էդ էլ խոսում է, կամ մեկ ուրիշ սիմվոլիկ ձևով, խորհրդանիշ ձևով Տերը ներկայացրեց դա, ասես երբեք չար ծառը բարի պտուղ չի բերում, կամ քաղցր աղբյուրից դառը ջուր չի բխում, կամ դառը աղբյուրից քաղցր ջուր չի բխում, թուզը տատասկ չի կարող բերել, տատասկն էլ, փուշն էլ թուշ չի կարա բերի։
Այսինքն ուշադրեք, ինչու չեն կարաբերեն, որ դրանք սորտ է, ասենց ասած, իրանց մեջ դրված են բնույթ կոչվածը, չէ՞, ըստ որի նրանք աճում են, ըստ որի էլ պտուղ են տալում։ Այդ բնույթի համապատասխան իրանք պտուղ կտան, անանայինա ինքը իր բնույթից դուրս բան բերի։ Չի կարա մի բան, որ խաղողի բնույթ ունի, մի տունք, մեկ էլ ծիրան տա։ Չի կարա, այս բան չկա։ Նմանապես չի կարա չար մարդը բարի պտուղ բերի, արդյունք բերի։ Եվ բնականաբար, երբ որ մարդը մեղանչեց, ինքը կորցրեց Աստծո պատկերը, կարելի ասել, այն սիրտը, որ ուներ, այն ներքնաշխարհը, որ Աստված էր իր ստեղծագործնով տվել, իրեն է դարձել էր մարդունը, կորցրեց, մարդը հնարավոր չէ դրանից հետո բարի լիներ, սուրբ կյանք ապրեր, չունենալով սուրբ բնույթ, սուրբ սիրտ։ Եվ նկարագրում է սուրբ գիրքը տարբեր տեղերում, տարբեր անուններ է տալիս մեղանչած, մեղ գործած մարդու, ասենք, սրտի վիճակին։ Անունը դնում է, օրինակ, տեղ կա, կարդացեք դրա այդ հատվածը, ուրիշ բանով կկարդամ, ասում է, քարեղեն սիրտ, քար սիրտ ասում։ Այսինքն ոչ մեկը խիղճ կա, ոչ մեկ չկյանք կա, ավելի շատ այս կյանքի հետ կապված է խոսում, որ կյանք չկա այդ սրտի մեջ, այսինքն այն կյանք կոչվածը, որ Աստված է բնութագրում, ասենք, որպես կյանք, որ բարի, արդար, մաքուր, ճիշտ, ասենց ասած, ապրելակերպ, չկա, տեղից չի բխում, այդպես է։ Կամ ասում է, մեկ ուրիշ տեղ ներկայացնում է մեռած այդ սիրտը, չար սիրտ, մեռած սիրտ, քար սիրտ, անպիտան Աստծո համար կարելի ասել, որ չի կարող արտադրել կյանք, որը Աստծո համար պիտանի լինի և Աստված գովի։ Այդպիսին է մարդը դառնում։ Եվ երբ որ հարցը, ասենք, հասնում է արդեն, որպեսի մարդը բնականաբար փրկվի, Աստված պիտի ոչ թե ուղղակի միայն մարդուն դատաստանից կորուստի տանող գործերը ների, ներում շնորի և չպատժի, այլ պիտի փոխի մարդուն, դարձնի նորից, սենց ասած, բարի ու արդար սրտի տեր։ Եվ սուրբ գիրքը ներկայացնում է այս իրողությունը, որ հենց դրա համար Աստված հին ուխտի զոհերը չէր հավանում։ Թեկուզ իրա դրած ճանապարհներ, ժամանակավոր մի հնարավորություն, որ մարդիկ, ովքեր որ կուզենան, ասենց ասած, իրենց չար կյանքի ճանապարհից դառնալ, իրաց մեղքերը խոստովանեն, ողորմություն գտնեն։ Հին ուխտում գիտեք, զոհաբերություններ էր, չէ՞ արվում։ Բայց այդ զոհաբերությունները ուղղակի այսպիսի փոխանորդ զոհի դեր էին կատարում, այսինքն մարդը մեղքեր գործել, մարդը արժաներ Աստծո պատժին ու բարկությանը։ Փոխարեն այդ պատիժն ու բարկությունը մարդու վրա դրվեր, կարելի ասել հարվածը դրվում էր այդ զոհի վրա, պատիժը դրվում էր այդ կենդանու վրա, և մարդը ազատվում էր այդ հարվածից, ներում էր ստացում, արյունը, որ կյանք տալու նշաններ, որ թափվում էր, հենց այն գիններ համարվում, որ ոնց որ ասած, որով մարդը պիտի, ասենք, ներում ստանար։ Բայց Եբրայցի 17 գլուխը, որ կարդում ենք, ժողովուրդ ջան, հեք ինչ է ասում սուրբ գիրքը, ասում է, տիրոջը չէր էդի բավարարում, Աստված չէր որոշել ուղղակի միայն մարդուն ներեր, Աստված ձեռ չէր քաշել իր ծրագրից, որ մարդուն դարձնել իր նմանությամբ և իր պատկերով։ Իսկ նորից եմ ասում, այդ նմանությունը պատկերը անպայման ասենց կապված էր մարդու սրտի էության հետ, մինչև դա չփոխվեր, արդեն մեղավոր մարդու կյանքում, որ հաստատվել էր այդ չար սիրտը, այդ անիրավ սիրտը, մինչև դա չփոխվեր, մարդը չէր կարող Աստծո նման կյանքով ապրել։ Եվ Եբրայցից թղթում այսպիսի բան ասում, հիշեցնեմ ձեզ, առաջի խոսքից ասում է, որովհետև օրենքը գալու բարի, 1-4-ը կարդամ, գալու բարիքների շուկ ունենալով և ոչ թե այն բաների հատուկ կերպարանքը, ամին տարի մատուցում է միևնույն պատարակներով չէր կարող կատարյալ անել մատուցողներին, ապա թե ոչ կդադարեցնեին մատուցանելուց, որովհետև պաշտոնը մատուցանողներն էլ մեղքի խշմտանք չէին ունենա մեկ անգամ սրված լինելով, բայց նրանցով ամեն տարի մեղքերի հիշատակում է լինում,
Վասնզի անկարելի է, որ նոխազների եւ ցուլերի արյունները մեղքեր վերառնի։ Շատ չդարձրեցիք, ճիշտ է, ներում, ասենց ասած, այդ հնարավորությունը ժամանակավոր տրված է ներման համար, բայց այդ անասունը զոհաբերելով մարդու սիրտ էությունը մնում էր նույնը, չէր փոխվում։ Ասում է, հենց այդտեղ ասում է, խոսում է նրա մասին, որ անկարելի էր, որ նոխազների եւ ցուլերի արյունը մեղք վերառնի։ Այսինքն դա նշանակում է մարդուն անես դարձնի, որ մարդը ի վիճակի լինի արդար կյանքով ապրել մեղ չգործի։ Ճիշտ կյանքով ապրել մեղ չգործի։ Ասում հնարավոր չէր։ Հենց սա չէր բավարարում Աստծուն։ Նորից եմ ասում, որտեղ Աստված որոշել է մարդ ստեղծի իր նմանությամբ իր պատկերով, ոչ թե ուղղակի միայն զոհաբերություն արվելով ներում ստանա մարդը, բայց իր էությունը չփոխվի, պատկերն ու նկարագիրը չփոխվի։ Եվ այստեղ Սուրբ գիրքը ներկայացնում է Աստծո արդեն կատարած զոհը։ Աստված ինքը զոհաբերություն պատրաստեց, եւ դա իր որդու Հիսուս Քրիստոսն էր։ Քրիստոսին մարմին հագցրեց, ուղարկեց, որ այդ մարմնով Քրիստոսը զոհվի։ Եվ այդ զոհաբերությունը այնպես կատարեց Աստված իր այն ամենակարողությունով եւ ամենաիմաստությունով, որ դա արդեն ոչ միայն, ասենց ասած, ներառեց իր մեջ մեր մեղքերի թողության հարցը, այլ նաև հենց մեր պատկերի ու նկարագրի փոփոխության հարցը, մեր սիրտը փոխեց։ Իսկ դա Տերը շուտվանից էր ասել եւ ասենց ասեմ խոստում էր տվել, բայց կարդամ ձեզ ինչպես ինչա գրված, ասում նրա համար աշխարհ մտնելից ասում է, զոհ եւ պատարագ չկամեցար, բայց մի մարմին պատրաստեցիր ինձ համար։ Տեսնում եք, զոհեր ու պատարագ չկամեցար, քեզ չաճեցար, բայց մի մարմին պատրաստեցիր ինձ համար։ Էսի տիրոջ խոսքն է, Հիսուսն է ասում, ոնց որ հորը, դու չկամեցար այդ զոհերն ու պատարակները, չհաճեցար, մարմին պատրաստեցիր ինձ համար, այսինքն նոր զոհ, նոր մարմին, թե ինի նոխազների մարմիններ, հիմա Աստծո որդու մարմին, Քրիստոս, որ պիտի մարդանար։ Այն ժամանակ ասեցի, տիրոջ պատասխանը, ահա գալիս եմ, գրքի տոնսումը գրված է ինձ համար, քո կամքը անելու, ով Աստված։ Եվ վերևում ասելով, թո զոհի եւ պատարակի եւ ողջակեզների եւ մեղքի համար պատարակներ չկամեցար եւ չհաճեցի նրանց, որոնք օրենքի համատ են մատուցում, այն ժամանակ ասում է, ահա գալիս եմ քո կամք անելով Աստված, առաջինը դեն է գցում, որ երկրորդը հաստատ է։ Եվ այն մեկ կամքովը մենք սրբվեցանք մեկ անգամ Հիսուս Քրիստոսի պատարակով, այո, մի հատ պատարակ կատարվեց, այլ ոչ թե նրանց նման անընդհատ զոհեր, եւ մենք սրբվեցանք, այսինքն ոչ միայն մեր մեղքերը թողվեցին, մենք ներում ստացանք, այլ նաև մեր սիրտը փոխվեց, մեր էությունը փոխվեց, մեր բնույթը փոխվեց։ Եվ հենց ներկայացնում է այս հատվածում վկայությունը Երեմիայի մարգարեությունից, Եզեկելից, որ Տերը խոստացել էր եւ իրականացրեց, որ պիտի մարդու սիրտը փոխի, այսինքն դա նշանակում է բնույթ է, աղբյուրը, որտեղից բխում է քո կյանքը, ոնց որ ասում է, այնտեղից է կյանքի ինչը, ելքը, այդ կյանքի աղբյուրը փոխի, եթե այդ կյանքի աղբյուրը մեղք էր արտադրում, մեղանչական էր այդ բնույթն ու սիրտը, չար էր, չար կյանք էլ ապրում էր, հիմա պիտի իր սիրտը դնի, ոնց որ ասած, իր բնույթը տա մեզ, իր նման սուրբ սիրտ ստեղծի, որ մենք կարողանանք իր նման էլ լինել, իր նման էլ ապրել, ոչ միայն էություն ունենալ, այլ իր նման կյանք ունենալ, անթերի, անսխալական, կատարյալ, սուրբ ու բարի։ Եվ այստեղ Հինուխտի խոսքն է ասում, որ խոստացել էր Աստված եւ ահա Քրիստոսով իրականացեց, բայց Սուրբ Հոգին էլ վկայում է մեզ առաջուց ասելով, թե սա այն ուխտն է, որ կդնեմ նրանց հետ այն օրերից հետո, ասում է Տերը, կտամ իմ օրենքները նրանց սրտի մեջ եւ նրանց խորհուրդների վրա կգրեմ, եւ ապա ասում է, նրանց մեղքերն ու անունությունները չեմ հիշի, բայց որտեղ որ սրանց թողություն կա, այնտեղ մեղքի պատարակ պետք չի։ Տեսնում եք, հիմա խոսում է սրա մասին, հիմա ես մի բան եմ անելու, շնորհիվ որի իմ օրենքներն ու իմ խորհուրդները, ասում է, նրանց սրտերի մեջ կգրեմ։ Հետաքրքիր է, հիմա սիմվոլիկ ձևով ասում, նրանց սրտերի մեջ գրել, ի՞նչ է նշանակում սրտի մեջ գրել։ Այսինքն մի հատ այնպես սիրտ կտամ, որ այդ սրտի մեջ իմ օրենքի համապատասխան, ոնց որ ասած, ցանկություն կա, հակում կա,
Սրբություն, սրբության սեր կա, արդարության պահանջ կա, արդարության ձգտում ու ցենց մղում կա, այսպիսի սեր կտամ։ Այն չար սիրտը տենց չէր, նա չարության մղում ուներ, չար բաների հակում ուներ, չար ձաների ձգտում ուներ։ Նրա մեջ Աստծո խոսք գրած չէր, Աստծո խոսքը դրսում էր, ոնց որ Պողոսը Ռոմեացի 7-ում բացատրում է։ Աստծո խոսքը բարի բան է ասում, ես իմ մեջ տեսնում եմ ինչ չար։ Ես չար եմ, չեմ կարողանում, մեղանչում եմ։ Բարի բանը չեմ ուզում անեմ անգամ, ոչ միայն չեմ կարողանում, տեղ կասմա չեմ էլ ուզում անեմ, ինչից է, սրտից է, որտեվ այնտեղից է կյանքի ելքը։ Հիմա Տերը ասում է, ես ձեր սրտի մեջ իմ օրենքներն ու խորհուրդները կգրեմ, այսինքն հենց դուք կկամենաք, սրտով կուզեք դա, մի հատ սիրտ կտամ, որ դուք հենց սրտած կուզեք այդ բաները անեք և կանեք էլ։ Մեկ ուրիշտեղ, օրինակ կուզեմ կարդամ ձեզ համար հին ուղտից, որ խոստում է տալիս, Եվ Տերը իրականացրեց, Եզեկել Մարգարության 11-րդ գլուխը, արդեն ասում է նոր սիրտ կտամ։ Եզեկելի 11-ի 19-20 համարում ասում է, «Եվ նրանց պիտի մեկ սիրտ տամ, և նոր հոգի պիտի տամ, դնեմ նրանց ներսում, և պիտի հեռացնեմ քարի սիրտը նրանց մարմնիցը, և նրանց մսի սիրտ տամ»։ Տեսեք, քարեղեն սիրտը հեռացրեց, մսի սիրտ, այսինքն չաշխատող Աստծո համար, անպիտանը հեռացրեց, հիմա աշխատող, կենթանություն ունեցող, մսեղեն սիրտ տվեց, այս սիմվոլիկ ձևով էլի Տերը ասում։ Եվ ասում է, ինչպես դա կարտահայտի, որ այդպիսին է, որպիսի իմ օրենքներում գնան, և իմ իրավունքները պահեն, և նրանց կատարեն, որ նրանք ինձ համար ժողովուրդ լինեն, և ես նրանց համար Աստված։ Ուրեմն, տեսնում եք, ոնց որ ասած, կարծես ուրիշ ձևով ասած, այս խոսքը ես է նշանակում, ես պիտի փոխեմ նրանց կյանքի աղբյուրը, նոր աղբյուր պիտի նրանց մեջ հաստատեմ, որտեղից նոր կյանք պիտի բխի, նոր սիրտ, նոր կյանքով, աստվածային բնույթ, աստվածային կյանքով, այսպիսին է Աստված անում Քրիստոսին հավատացողներին, այսպես է, դրա համար ես եմ ասում, մենք մեզ պիտի չնայենք, մենք պիտի Աստծուն նայենք, թե ինչ Աստված իրականացնում մեր կյանքում, Աստված այնպիսի բան է կատարում, որի պատճառով հնարավոր է Աստծո նման սուրբ կյանքով ապրել, թեպետ դա նորից եմ ասում, մարդու համար աշճանաբար աճել, ավելանալ այդ բանի մեջ գնալն է, որ օրեցօր ավելի ոնց որ Սուրգիրքն է ասում, արդարի կյանքը ծագող արեգակի նման է, Արեգակը, որ սարերի ետևից նոր բարձրանում է, սկզբից շատ մութ է, սկսում է լուսավորվել, լուսավորվել և հետագայում չէ ամբողջության, որ դուրս է գալիս, ամբողջական լուսավորություն է լինում։ Նմանապես ասում է, արդարի կյանքն է այդպես է, գնալով պիտի ավելի Աստծո բնույթը, էությունը, այդ իր տված նոր սրտի, նոր կյանքը մեր մեջ երևա բացահայտվի, դա իրականությունը։ Եվ մենք սրանք պիտի հավատանք, որ այսպիսին է, և երբ որ մենք ասենք Քրիստոսին ընդունում ենք, Աստված կատարում է սա մեր կյանքում, եթե շատ մարացնենք, կարող ենք Քրիստոսի խաչի գործին այս կողմից տեսնել, Աստված Քրիստոսին մեկացրեց մեզ հետ, մեր մարդկային բնությունն էլ նրա մեջ դնելով խաչը բարձրացրեց, այդ հին սիրտը ոնց որ տարավ խաչին, և Աստված նոր մարդ, նոր բնություն, նոր էություն տվեց մեզ Քրիստոսի հարությունով, ովքեր որ Քրիստոսին են ընդունում, ոչ միայն Քրիստոսին զոհ են ընդունում իրանց համար, այլ Քրիստոսին ընդունում են, որ իրենց համար նոր մարդ, նոր կյանք, նոր սիրտ ստեղծողն է ինքը, այսինքն նրա հետ մեկացած հինը վերացավ, նրա հարության մեջ մեկացած նորը ստեղծվեց։ Եվ երբ որ մարդիկ փոխվում են, ուշացում դարձրեք, երբ որ մարդիկ փոխվում են, այսինքն մարդկինք ակնառու իրանց կյանքի մեջ փոփոխություն է լինում և շրջապատը, ընտանիքը նկատում է դա։ Դա ոչ թե մարդու, ասենց ասած, ինքնազսման հետևանքով է լինում, ուղղակի ինքը իրան կարողանում է զսպել էլ չարություն չանել, չէ, դա Աստծո Քրիստոսին ընդունելու փոփոխության շնորհիվ է լինում։ Երբեք չվերագրեք դուք ձեզ, ճիշտ է, մենք ինքներս ենք ընտրում արդարությամբ ապրելը, ճիշտ վարվելը, սրան ներելը, նրա հետ սիրով վարվելը և այլը, բայց զորությունը այն Աստուծա, որ մեզ նոր սիրտ տվեց, նոր հոգի տվեց, դա Աստծո ուզասն է, Աստծո էլ այնպիսի սիրտ է տվեց, որ դու հենց դու ինքդ քո սրտով ցանկանաս և ինքն էլ զորություն տա, այդ Աստծո ուզած բանը կատարես, առաջ որ չէր կարում կատարել, դա համար շատերի համար հրաշքի նման է, որ մարդը մեկ էլ քրիստոնյա դառնում ու փոխվում է, դա բնական է, որտեղ Աստված նրա հետ գործ է կատարել, Աստված նրան փոխել է։
Նույն ձև Եզեկելի 36-ում կկարդամ, որտեղ նորից խոսում է սրա մասին 26-27 խոսքերում. Եվ ես ձեզ նոր սիրտ պիտի տամ, եւ նոր հոգի պիտի դնեմ ձեր միջումը, եւ պիտի առնեմ ձեր մարմնից քարեղեն սիրտը, եւ ձեզ մարմնեղեն սիրտ պիտի տամ, եւ իմ հոգին պիտի դնեմ ձեր միջումը, եւ պիտի անեմ, որ իմ օրենքների մեջ վարվեք, եւ իմ դատաստանները պահեք, եւ նրանք կատարվեք, կատարեք։ Էսի խոստում էր, որ Աստված խոստացել էր մարգարեներով, բայց իրականացրեց Հիսուս Քրիստոսով, փառք Աստծո սրա համար։ Ուրեմն Տերը նոր սիրտ է տալիս, այսինքն կյանքի աղբյուր նոր, որը Աստծոս, ասենք ասած, բնույթի պատկերի համած սիրտ է։ Այսինքն նրա մեջ սրբություն է, նրա հակումները, ցանկությունները ձգտում են նրա բնավորությունը, Աստծո բնավորության նման բնավորություն է։ Մարդը նորից վերականգնվում է Քրիստոսին ընդունելով Աստծո պատկերի մեջ, դառնում է մեկացած Աստծո հետ պատկերի տեսակետից։ Եվ գնում է, ոնց որ ասած, կյանքով բացահայտելու ճանապարով, այսինքն որքան ապրի, այնքան դա ավելի պիտի բացահայտվի։ Պիտի բացահայտերը, որ այս մարդու սիրտը, էությունը, կյանքը Աստծուց է։ Փառք Աստծուն։ Ուրեմն սա մենք ուզեցի, որ իմանանք, եւ կուզեմ, որպեսի նաեւ աղոթք անենք այս հոգսով։ Հետաքրքիր օրինակ, ժողովողում մի հատ համար կա, ես նշել եմ, որ ձեզ ասեմ 10:2-ում, ասում է, արդարի սիրտը աջ կողմն է։ Ընդհանրապես մարդու սիրտը ձախ կողմն է, չէ, այդպես չի, բայց ասում է, արդարի սիրտը աջ կողմն է, այսինքն արդարը ուրիշ սիրտ ունի, բնական է, դա ֆիզիկական է, մի սրտի մասին չի, նորից ասում, մենք էլ ենք շատերին ասում, ես ինչ սրտի տեր է, հաստատ իրա կարդիոգրամային չենք նայի, ասի սրտի, որ ինձ սրտի տերը, իրա բնավորությանն ենք նայի, կյանքին ենք նայի, չէ, խորհուրդներին ենք նայի, ասենք վատն ասում ենք, ինչ վատ սրտի տերը, չէ, կամ լավն ասում ենք, ինչ լավ սրտի տերը, այսպես է, այստեղ էլ, որ սիրտ հասկացողություն կա, ասում աջ կողմն է, հասկանում ես, Աստված մի հատ ուրիշ սիրտ է իրան տվե, արդարին ուրիշ սիրտ է տվե, որ ասում է աջ կողմն է, տենց է ներկայացնում, աջն էլ սիմվոլիկ է նորից, սա նշանակում է արդար սիրտ։ Խոսել եմ առիթի ժամանակ, շատ դեպքում, շատ բաներում, լեզուներում, աչը դա հենց արդարություն իրավունքն է, ռուսերենումը տենց է, չէ, պրավը, կողմը աչա, բայց նաև էտի բանը, իրավունքի արսնը, անգլերենում տենց է, կարծեմ, right չէ, ես չեմ անցել, չգիտեմ, ֆրանսերենում, ես ֆրանսերեն եմ ասել, գիտեմ, droit տենց է կոչվում, էտի նշանակում է աչ, բայց էտի նաև նշանակում է իրավունք, արդարություն, աչկոմն, այսինքն դա իրավունքի արդարության սիրտ է, նոր սիրտ է, որ Աստված է տվել, հետաբար նոր կյանքի աղբյուր, հետաբար այդտեղից ելքն էլ, կյանքի ելքը պիտի հենց այդպիսին լինի, ինչպիսին սիրտն է, փառք Աստծուն, որ Աստված սենց, իհարկե Աստված սրանով, գիտեք, մեզ գերի չի դարձրել, ինչ առումով, էլի, օրինակ հնում սենց էր, եթե նայում ենք, չար սիրտ ունեինք, չար էլ կյանքով էինք ապրում, էլ չենք էլ կարա ուրիշ տեսակ, բայց այս նոր վիճակի մեջ այսպես է, այն հինը թեպետ իր իշխանություն է, այն չար սիրտը, սենց ասեմ, բնույթը, սենց ասեմ, կորցրել է, բայց իր ներկայությունը դեռ կա, մարդկային բնույթը դեռ մարդու մեջ ներկա է, մինչև որ այս մարմնից դուրս կգանք, հոգևոր նոր մարմին կհագնենք, որ Աստված պիտի տա, այ դրա մեջ չի լինի մարդկային բնույթը, բայց հիմա կա, բայց էդ էլ է Աստված ինատու թողե, սենց ասեմ, նպատակով, որպեսի դու ամեն ժամանակ, որպես անձնավորություն, որպես քո կյանքի տեր, մի մեկը կասի ոչ թե իմ կյանքը Աստծուն է, դու ես անձն է Աստծուն, իրականության մեջ քո կյանքը քո ձեռքի մեջ է, դու կարես ես կոմ տանես, ես կոպիտ ասես, կարես այն կոմ տանես, ես այդ նկատի ունեմ, որպես քո կյանքի տեր դու կարգավոր ես քո կյանքը, դու քո ամբողջ կյանքում քո ընտրությունով ցույց տաս, որ ես արդարությունն եմ ընտրել, Աստծուն եմ ընտրել, իրա խոսքն եմ ընտրել, իրան եմ ուզում պաշտեմ, երկրպագեմ, դրա համար երբ որ այն հակառակ կողմի առաջարկը կա, դու կարող ես ինչ անել, հանգիստ մերժել, բայց այդտեղ կա Գաղատացից թղթում Պողոս առաքյալը, հոգևոր, ոնց որ ասած, սիրտը մարմնավոր սրտի հետ պայքարի մեջ է, հոգևոր հոգին մարմնին հակառակ է, մարմինը հոգու, դա բնույթների մասին է, մարդկային բնույթ եւ աստվածային բնույթ, որ նորը ստացել ես, ասում է, բայց
Հոգու մարմնի գործերը սպանեք, հակառակեցեք, այսինքն ընտրեք Աստծո կամքը, Աստված էլ ձեզ սիրտ է տվել, որպեսզի կարողանաք ընտրեք, ձեզ հաճելի լինի դա։ Մի գայթակղվեք, մի գնացեք մարդկային մարմնավոր առաջարկների ետևից և կհաղթեք, որտև Աստված Քրիստոսով ձեզ ազատել է հին բնության իշխանությունից, դուք կարող եք ինչ որ ընտրեք, էդ էլ անեք, որտև Աստված է ձեր զորությունը, Քրիստոսն է ձեր զորությունը, Քրիստոսի սիրտ ունեք, այսպես կարելի ասել, Աստծո սիրտը, Աստծո բնույթը։ Փառք Աստծո սրա համար, շնորհակալ ենք, գոհանում ենք Տիրոջ, խնդրենք Տիրոջը, որ Տերը օրհնի մեզ, որ մենք հավատքով կարողանանք այն ինչ որ ստացել ենք, դրանով ապրենք, Շնորհ ջան, նոր սիրտ, նոր կյանքի աղբյուր, նոր կյանքով ապրենք, և չտկարանանք, երբ որ կունենանք մեր կյանքում որոշ դժվարություններ, դրանք հաղթահարվում են, որտև Աստված է մեր հետ, և Աստծո բնությունը զորությունն է աճելով, և ամբողջապես, ոնց որ ասած, մեր կյանքին կյանքը սենց լսնելուն այդ զորությունը ունի, աղոթք անենք։